Adamlar bolorin yeterim noriz gadik şovuna. Sireli bacanağına bacanağ ne? Bacanağına. La ben o dizgi. Sireli bacan ortner mer original aliknere gittim bunayı. YouTube'um, Twitter'um, kontaktum, u Facebook'um. Vori silkeke elektronayın asenere video inerkemum gırbaca. U bacet şart martik artsnum en anıntat. Ba Instagram çunek, Instagram çek bacelu. Ediyani in çunek, vor Instagram el unenak prinsipi. Eski sefakan kapu çunek. Kanda linces nanyo ganun. Ասենք, որ Instagram-ի օրիգինալ ալիք չունենք, բայց եթե ուզում եք Instagram-ում մեր վիդեոները տեսնակ, ուրեմն այցելեք HiTube Instagram-ում, որի սիլկեն այսօր վիդեոյի տակ կա։ Ճիշտ է, ինքը մեր բաժանը չի, բայց ակտիվ կերպով բաժանորդագրվեք, միակ ալիքնա, որ մենք իր հետ համագործակցում ենք, մնացած բոլոր ալիքները կեղծ ֆեյք ալիքներ են։ Բացի այդ տալիկում ոչ միայն գտնեք Ղդիկ շոուի տարբերակները, այլ այնտեղ կա շատ հետաքրքիր վիդեոներ։ HiTube, պրիվետ։ Արդ HiTube-ի ի՞նչ է, Թոմասիկ, այդքան HiTube, HiTube ես ասում։ Արա դե ոնց որ YouTube, HiTube, ջոգի։ Ոնց որ ընկերը ծերացում արա, թուպակին ասում էր քյոպակ։ Հազար օգորմի, մերոնների հետ միշտ չեն խոսում։ Տենո, ա ձեր լոսի մարդովը, վաչոն ապեխի, բա ջերի մարդովը, գերասը ապեր, բա գազի մարդովը, լութոն ասպերխի, բա մորքրիտ մարդովը։ Արա բենու, արա դու շուտվանից ես ծխում։ Աղբեր, հիշում ես են չորպա վաղթերը, որ դա ասիս թրնում ենք, էթում ենք կաղաք աղբեր, էթում ենք ռասյա պազեմ կիտակ աղբեր, խաչա պուրի, մաչա պուրի ենք արնում ուտում, հետո որ բան է լավ է արեն։ Արա լավ բենու, հետո արգամիկը որ կրվի մեջ էր ենք աղբեր, տվին աշկը կապցրին, հետո գնացինք այդ ջայլների տեսանք աղբեր։ Հա վերջը բենու, հա բա դրանից հետո որ բան է լավ աղբեր, հետ եկանք տրանսպորտից ուշացել ենք, հիշում ես, հետո այ այդ վախտվանից ծխում եմ աղբեր։ Արա բենու, արա լավ, արա սուպ ես դու, արա սխիտ ենց երգրցրին, որ արա որ այդ բութ ուղեղը մտնի Թոմասի, դեմիլ բութը մատա ուղեղ չի։ Եթե միթե թոբա թե վատ ես արա։ Արա Թոմասիկ ջան, ես չխապնում, ես դու լավ գիտես, որ ես հոգով ես եմ։ Ժողովուրդ ջան, բենում քյալ չի, բենում պրոֆեսիոնալ դեբիլա։ Արա Թոմասիկ արդեն ամբելությանս բասեինը լցվավ արա։ Մի խոսքով գնացինք առաջ, այսօրվա թեման Վարդանիկն է։ Այս քննության ժամին նստած եմ, ելնում ես Վարդանիկը պատրաստված չի լինում, ես կողին լավ սովորողին արստում ես մախտեր, բայց ի՞նչ անեմ, ասում եմ դեն այտես ես ոնց եմ պատասխանում, այդ նույն ձևի դու կպատասխանես էլի։ Լավ սովորողը հետո մա սրանը սկսում են հարցեր տալ, ասում է մտղա ջան, կարաս ռուս ղեկավարների անուններ ասես, ասում ախի չեմ կարաս, Ստալին, Լենին, Պուտին, ասում եմ դա վապրես, ասում է իսկ Մարս մոլորակի վրա կյանք կա, ասում է դե գիտականորեն ապացուցված չի դեռ, ասում եմ լավ, ովշեմ սրան ուղարկում են ես Վարդանիկին է կանչում, ասում են տղա ջան, անունը ի՞նչ է, ասում է Ստալին, Լենին, Պուտին, ասում են տղա ջան, կարո՞ղ դու գիժ ես, ասում հալե գիտականորեն ապացուցված չի։ Ես ընգեր Մարգոն Վարդանիկին հարցնում, ասում է Վարդանիկ, հոգեբանական բռնության ի՞նչ ձևեր գիտես, ասում է թե օրինակ ընգեր Մարգո, ոնց ասեմ, որ դասից հետում եմ տուն սովաս ծարավ մաման, ասում է քանի շորեր է թելը չես փոխեմ, մի հատ շուտ գնա խանութ հացար արի։ Ես ընգեր Մարգոն Վարդանիկին, ասում է Վարդանիկ, պատկերացրու, որ արյուծ ընգել է քո հետևից, ի՞նչ կանես այդ դեպքում, ասում է պայն դաթար եմ պատկերացնել։ Կենսաբանության ժամին ոբշմ տասատուն արսնեմ, ասմա երեխաներ, ով կարող են մետ թրչունի անուն ասել, Սաշոտիկը ձեռը բարձասնում, ասմա հալա Սաշոտիկ, ասմա կոկորդիլոս, ասմա տղա ջան, կոկորդիլոսը թրչուն չի, ասմա ով ա քեզ ատենց իմ մարություն ասել, ասմա պապաս, ասմա հի պապատով ա որ,
Մարդարա դատության փող նախարարն ասմ, հա, վայ մորացել էի, բալես ճիշտա, կոգորդի լոսը թարչում է։ Վարդանիկը գալիս ատուն հորը ասմա, պապ, բալը դմրոցում քիպլիկ ծնողական ժողով ասմա, այսինքն տղաջան քիպլիկը որն է, ասմա, դե ես եմ լինելու դու մեկ էլ տնորենը։ Վարդանիկը դասի ժամանակ քնում այս ընգեր մարգում ձենը կցումը գելու խոսնում ալու, շուտ դեր կաց Վարդանիկ, ես մի կիչ առաջ ասցի, չէ չքնեք դասի ժամանակ սինցան։ Հանգեր մարգը, որ դու հետի ասիր, ես հետ վաղթ արդեն քնած եմ եղել։ Վարդանիկը ուշացած գալիս է դաս, ես ընգեր մարգուն ասում, ես ուշացե Վարդանիկ, ասում, ընգեր մարգո, մարդը տնգել էր ասֆալտի մեքենայի տակ, ասում, հետո բա ինչ արեցիք, մենք ինչ պտի անենք, գրկինք տարանքը դռան տակով սխցրինք, մծրինք ներս։ Ընգեր մարգոն Վարդանիկին ասում, այ օրինակ մարդու օրգաններից ո՞րն է համարվում սիրո խորհրդանիշ, ասում, տղամարդու թե կնոջ, ընգեր մարգո, ասում, տղաջան, ո՞վ դեբիլ չես, այդ ուղակի սիրտն է։ Ասում, մամ, այսօր չգնամ էլի դպրոց, ասում, խի բալես, ինչ եղել, ասում, դե շատ են նեղում երեխեքը, ծեծում են, տակս կնոպկա են դնում, փոշոտ բարձիկով խփում են դեմքիս, աղջիկ ջան, ամոթը հել գնա դասի, դու ուսուցչուի ես։ Ես ընգեր մարգոն Վարդանիկին հարցնում, ասում, Վարդանիկ, փիսիկը քանի թաթիկ ունի, ասում, 4 հատ, ասում, բա փիսիկը քանի հատ պոչ ունի, ասում, մի հատ, ասում, բա փիսիկը քանի հատ ականջ ունի, ասում, ընգեր մարգո, գժի տեղես դրա, գնա կատու բռնի հաշվի։ Վարդանիկը պապը այդ փողոցով քայլելուց ալնում, մեկը լես պապը Վարդանիկին ասում, մարա թրի դասեքը, դասի ժամը դու էլ դասի չես գնացել, պապի լուչը դու թրի խապի ասել եմ մերել ես։ Ես Վարդանիկ այֆոնը հետևի ջեբը դրած, նստում եմ մարշուտկա, նստում եմ մեկը ճատոց ելնում, ասում եմ, աստված ջան, խնդրում եմ, գոնե ողնաշար ասել լինի։ Վայնի կամիսիայի վաղթ Վարդանիկ ես բժշկին ասում է, այ բժշկան, այդ 7 տարուց ավել կլնի, ես ոչ խմել եմ, ոչ ծխել եմ, ոչ էլ լևի եմ գնացի, ասում է, բա հետո, հետո ո՞րն է, հետո մաման տարավ դպրոց։ Ընգեր մարգոն Վարդանիկին կանչում է գրա տախտակի մոտ, ասում է, Վարդանիկ, գտի X-ը, ինքը Վարդանիկը գալի ասում է, հեսա, ես գտա X-ը։ Ես Վարդանիկը ընդունվում է ինստիտուտ, ոչ մի առաջի անգամ հետում է դեկանին տենում է, ասում է, բարև ձեզ, կներեք, դուք եք ամբիոնը, ես դեկանը խռում, ասում է, չէ, ամբիոնը չեմ, ես բուֆետն եմ։ Ես աշխարհագրության ժամին ընգեր մարգոն Վարդանիկին կանչում է գրա տախտակի մոտ, քարտեզը դրած, ասում է, որտեղ է գտնվում Ուկրաինան, Վարդանիկ, ասում է, հիմա թե վաբշե, ընգեր մարգոն։ Ընգեր մարգոն Վարդանիկին հարցնում, ասում է, Վարդանիկ, 10-ին գումարած 5 ինչ անում, ասում է, չգիտեմ, ընգեր մարգոն, ասում է, լավ, պատկերացրա, շալվարիդ մի գրպանում $10 փող ունես, այն մի գրպանիդ մեջ էլ $5, ինչ ա ստացվում, ասում է, ստացվում է, որ ուրիշի շալվարն է մաքել։ Քիմիայի ժամին ընգեր մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, ինչ ա H2SO4-ը, ընգեր մարգոն, լեզբիս ծերին ա, եսա կասեմ, ասում է, տղաջան, նայ կուրչը տաս թունավոր նյութը։ Ես Վարդանիկը ընգեր մարգոյին ասում է, ընգեր մարգո, իսկ մարդուն կարելի ա պատժել մի բանի համար, որ ինքը չի արել, ասում է, իհարկե ոչ, Վարդանիկ, ասում է, դե այդ դեպքում ես տնայիններս չեմ արել։ Ես ընգեր մարգոյին մարդու մեռնումը Վարդանիկին ուղարկում եմ, որ եթե ասի, Վարդանիկը գալիս է, դե ասում են, հեռվից կասես էլի, գալիս ասում է, ընգեր մարգո, մարդը ժամը քանիսին ա գործից գալի տուն, ասում է, դե 8-ի կոմեր է Վարդանիկ, խի ասում է, է, որ գալավ ա։ Ես Վարդանիկը գալի հորը ասում է, պապա ծնող են կանչե, ասում է, տղա ջան, արի ես այդ մենք դմրոց, դու մենա դուսը, մա ես մտնեմ ներս, ուտես լուսամուտիս քանի օքյա դուս թռնում, մտնում ներս մեկը գրոց, կմփոց մեկը մեկը լուսամուտիս թռնում ա դուս, ես Վարդանիկ ասում է, մեկ, ասում է, դեբիլ գյա, դա այդ մի աշվետի ես եմ։ Ես Վարդանիկն ու հերը տան վրա շինարարություն են անում, ես Վարդանիկը կրիշի վրա մեխ ա մխում, հերն է ցածը չեմ անում, ինչ անում, մեկ է ոնց ալում չագուչը ձեռս փախնում, ես Վարդանիկի գորումը պապ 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 առահա։
Սնգեր մարգուն, արստում ասմա երեխաներ, ինչ է մեզ տալիս հավես, վարդանիկ ասմա ձու, մա ապրես, ինչ է տալիս խոզը, ասմա միս, ասմա ապրես, մա իսկ ինչ է տալիս կովը, ասմա տնային աշխատանք, Սնգեր մարգուն. Ասմա վարդանիկ չհասկացա, էլի թազա տետրես վերցրել, ասմա այն նոր չէ, պարզապես լվացված է պերվոլով. Վարդանիկն ասում է, ես լյուբոյ ծնողական ժողովից հետո ես ասասվածքը ասում եմ, եթե քեզ քննադատում են, ապա դու լավագույնն ես, մա ափսոս, որ հերս հետս համաձայն չի։ Սմա պարզ երևում է, որ ես շենքում մաթեմատիկայի դասատու ապրում։ Հելավ, սայթից հելավ։ Մտնային աշխատանք խնդիր համար 29-ը, տակը տարեսը լոդինգ։ Ու վերջում ուզուզ մյատ դբրոցական իրավիճակ։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։